Ազգային ժողովի օրակարգի հագեցած չլինելը ունի օբյեկտիվ պատճառ։ Արարատ Միրզոյանի տեսակետն է։ Խորհրդարանի խոսնակը դա պայմանավորեց դեկտեմբերին կայացած ընտրության եւ ազգային ժողովի նիստի միջև ընկած կարճ ժամանակահատվածով։ Այս դեպքում մենք աշխատանքները սկսել ենք մեկ ամսից մի քիչ ավել, մի քանի օր ավել հետո ընտրություններից եւ բնականաբար մեծ ընթացք չի եղել։ Բազմաթիվ նախագծեր քննարկման փուլում են շուտով հագեցած օրակարգ կունենանք, վստահեցրեց Միրզոյանը։ Նախ պատգամավորներն անդրադարձան գլխադասային հանձնաժողովներում բացասական եզրակացության արժանացած նախագծերին։ ԲՀԿ խմբակցության պատգամավորների առաջարկած նախագծի նպատակն այն է, որ Հայաստանում արհեստակցական միությունները լինեն անկախ։ Կոչ եմ անում կողմ լինել նախագծի օրակարգ ընդգրկելուն, որովհետև կանցնի մի ժամանակահատված եւ ժողովուրդը իրավունք ունի մեզ մեղադրել նրանում, որ մենք հնարավորություն ունենք, բայց կյանքի չկոչեցինք Հայաստանում ի վերջո անկախ արհեստակցական միություններ ստեղծելու ունենալու գաղափարը։ Գևորգ Պետրոսյանը դիմեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Արեն Մկրչյանին, նշելով, որ նա օրենքի բովանդակությանը տեղյակ չլինելով մոլորության մեջ է գցել հանրությանը։ Ի պատասխան Մկրչյանը հանդես եկավ կոռեկտության կոչով, ինչն անպատասխան չմնաց։ Մտածում էի, որ իմ վերջնական կրթությունը ստացել եմ, բայց այսօր իմ բացակայությամբ պարոն Մկրչյանը ինչ որ ասել է, ինձ դասեր պետք է տա։ Պարոն Մկրչյան, ձեզ ինձ դասավանդելու հնարավորությունը այնքան խելամիտ է, ինչքան ես հիմա շուրգամ ես տախտակի վրա Այվազովսկու 9-րդ տալիքը նկարեմ։ Մեկ այլ նախագծով առաջարկվում է փոփոխություններ կատարել քրեական օրենսգրքում, նաև Զոհրաբյանը առաջարկում է նախնական կալանքի 1 օրը հաշվել 1.5 օր։ Նաև Եվրոպայի խոշտանգումների կանխարգելման կոմիտեն քանիցս արձանագրել է, որ նախնական կալանքի պահպանման վայրերը դա ուղղակի աղետ է Հայաստանում։ Ես շատ ցավում եմ, որ կառավարությունը եւ նաև խորհրդարանական մեծամասնությունը առաջնորդվելով կառավարության տված բացական եզրակացությամբ կրկնեց ուրեմն կառավարության նույն բացական եզրակացությունը, եթե այս վատ ավանդույթները, ինչի դեմ մենք պայքարել ենք տարիներ շարունակ, երբ որ նախկին կառավարությունները ինչ եզրակացություն տալիս էին եւ խորհրդարանական մեծամասնությունը նույնպիսի ենթուզիազմով վավերացնում էր այս եզրակացությունը, պիտի շարունակվի, ապա ես ուզում եմ հասկանալ, ինչն է փոխվել մեր քաղաքական մշակույթում։ Մի կրկնեք նախորդների սխալները, շարունակեց Զոհրաբյանը։ Պարոն Արարատ Միրզոյան, դուք ինքներդ բազմիցս այս ամբիոնից ասել եք եւ այն տեղ նստած տեղից, որ տվեք հնարավորություն նախագիծը թող քննարկվի, ինչքան էլ բուրըն լինեն մշտական գլխադասային հանձնաժողովում քննարկումները, միևնույն է, այս հարթակը, այս ամբիոնը նրա համար է, որ այստեղ քննարկվեն նախագծերը եւ միգուցե ձեր շարքերում կլինեն մարդիկ, որոնք կունենան այլ տեսակետ։ Մենք ընդհանրապես ասում ենք, եկեք հարցը քննարկենք։ Մենք չենք ասում եկեք կողմ քվյարկեք։ Մենք ուզում ենք, սա խորհրդարան է, կարող ենք մոռացել ենք որտեղ ենք մենք։ Հանձնաժողովների կառուցողական մտնոլորտն ազգային ժողովի լիագումար նիստում չի շարունակվում, նկատեց Մխիթար Հայրապետյանը։ Ուրեմն խնդրում եմ ընդհանրապես կասկածի տակ չդնել մեր քաղաքական անկախությունը, կամքը եւ սեփական կարծիքը եւ պատկերացումները անընդհատ կապելով այն կառավարության տեսակետների հետ։ Եթե մենք հիմա այստեղ փորձենք էմոցիաների պայքար տանել, ես ձեզ վստահեցնում եմ, որ ինձանից ավելի էմոցիոնալ պատգամավոր դժվար թե բոլոր նախորդ եւ ապագա հնարավոր խորհրդարաններում գտնվի։ Նույնաբովանդակ նախագծեր ներկայացրել նաեւ Լուսավոր Հայաստանը, երկու նախագծերն էլ մեծ օրակարգ չմտան։ Լուսավոր Հայաստանն առաջարկում է 27 տարին լրացած քաղաքացիներին, ովքեր զինապարտ են հնարավորություն տալ գումար վճարել, վերադառնալ հայրենիք եւ ազատվել քրեական հետապնդումից։ Ժամանակահատվածը սահմանված էր մինչեւ 2017 թվականի դեկտեմբերի 1-ը 27 տարին լրացած քաղաքացիների համար, նախագծով առաջարկվում է փոփոխություն կատարել մինչեւ այս թվականի մարտի 1-ը։ Քրեական օրենսգրքի 327 հոդվածով քանի հետախուզվող կա։ Մոտ 2000 քաղաքացու մասին է խոսքը գնում այս նախագծի շահառու, իսկ ընդհանուր նախկին սփյուռքի նախարարությունում է 11000։ 3 ստացա մի քանի նամակ մեր սփյուռքի հայրենակիցներից, երիտասարդներ են մինչև 27 տարեկան, որոնք գնացել են Հայաստանի Հանրապետությունից 3, 4, 5, 6, 7 տարեկան հասակում, փոքր հասակում եւ հարցը հետեւյալն է, ինձ հարցնում են, ասում են, դե ես չեմ ուզում սպասեմ մինչև 27 տարեկան, ուզում եմ վերադառնամ, սակայն ես հետախուզման մեջ եմ։ Եթե կվերադառնան մինչև 27 տարեկանը եւ նրանց նկատմամբ կա քրեական հետապնդում, քրեական հետապնդումը կդադարեցվի, սակայն նրանք պարտավոր կլինեն արդեն անցնել պարտադիր զինվորական ծառայության։
Նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունվեց, եթե չունենան կիրթ եւ կայուն քաղաքացի չեն կունենալու ապագա որպես պետություն։ Կրթության մասին իր հեղինակած նախագծի քննարկմանը հայտարարեց Տիգրան Ուրիխանյանը։ Նա առաջարկում է ուսանողներին տալ բուհի վարձերն ամիս-ամիս վճարելու հնարավորություն։ Հենց այս պահին նախորդ գումարման ազգային ժողովից մինչ օրս տեղի ունեցած կարճ, տևած կարճ ժամանակահատվածում 400-ից ավելի դիմումներ եմ ստացել էլի այդ թեմայով։ Դա լրջագույն խնդիր է, լրջագույն հարց է։ Առաջին հարցը վերաբերում էր նրան, թե արդյոք որևէ ձևով բուհի ինքնավարությունը այս օրենքի փոփոխությունով կարող է խաթարվել։ Ուղիղ պատասխանը եւ արագ պատասխանը, որ ոչ։ Նայել ենք, որ որևէ միջազգային բուհում ինչպիսի գին է դա, մեկ, չէ՞ որ այդ կրթության որակից կախված է նաև ապագան, ով որ ստանում է ուսանողը ստացավ մասնագիտությունը եւ դուրս է գալի աշխատելու։ Պարոն Աբովյանի հարցը։ Հիմա նայած թե ինչ որակի կրթություն է ստանում, ինքը աշխատանք կամ կունենա, կամ չի ունենա։ Թողում ենք ինдивиդուալ մարդու անհատական, ուրեմն ջանքերը, որ գործադրում է, ես կուզենայի, որպեսզի մենք միտումները կանխատեսենք մոտ ապագայում, մեր բուհերում մենք համարժեք միջազգային կրթական ստանդարտներին համապատասխան կրթական ծառայություններ մատուցելու ենք, թե չէ։ Պատահական չէ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներով եւ կուսակցության նախագահի կողմից էլ բազմաթիվ առիթների ժամանակ հնչեցվել է, որ Հայաստանի Հանրապետությունում ուսանողը անընդհատ ուսանելու հնարավորություն պետք է ունենա եւ ուսման առաջադիմության դեպքում կամ սոցիալական խնդիրներ ունենալու պարագայում նրա ուսումը չպետք է ընդհատվի։ Եվ այս հարցի շուրջ սա չափազանց կարևոր նախաձեռնություն է։ Վարչական ռեսուրսի ներգործություն, խարոշչական պաստառների տեղերի հետ կապված խնդիրներ պատգամավորների հաջորդ հարցերը Տիգրան Մուկուչյանին ուղղվեցին։ Նախորդ հարաներ եկել դեկտեմբերի 9-ին ԿՀ գործունեության մասին հաղորդումը ներկայացնելու նպատակով։ 11 քաղաքական ուժ է մասնակցում, 13 ընտրատարածք, գրեթե յուրաքանչյուր ընտրատարածքում 100-ից ավել տեխնացու կա։ Օրենքով սահմանված պաստառների տեղը հատկացված, եթե A4 ֆորմատի թղթով քարոշչական նյութ փակցնես, 5-6 հատից ավել չես կարող փակցնել։ Այո, հատկապես տարածքային ընտրական ցուցակների պայմաններում իրականում այդ տեղերը պրակտիկան ցույց տվեց, որ դրանք բավականին քիչ էին, որովհետև տարածքային տեխնատոները եւս ակտիվորեն ներգրավում են քարոզարշավը։ Ցավոք սրտի արձանագրել եմ ես ինքս տարբեր տեղամասեր, որ օրինակ բանակը, որը 100%-ով քվյարկում էր հանրապետական կուսակցությանը, հիմա քվյարկում է ներկայ իշխանությունը։ Ձեռնպահ կմնամ որևէ դատողություն ներկայացնելուց, որ ազգային ժողովի նիստը կշարունակվի մարտի 6-ին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։